Սիրելի հայրենակիցներ, հունիսի 7-ը սովորական ընտրություններ չեն։ Դրանք իրենց նշանակությամբ հավասարազոր են 1991 թվականի սեպտեմբերի 21-ի անկախության հանրաքվեին։ Այն ժամանակ մենք ընտրում էինք անկախություն, այսօր մեր պետականության ապագան։ Սա ընտրություն է Հայաստան մնալու և թուրքական վիլայեթ դառնալու միջև։ Սա ընտրություն է Հայաստանի Հանրապետության և Արևմտյան Ադրբեջանի վտանգավոր նախագծի միջև։ Սա ընտրություն է երաշխավորված խաղաղության և միակողմանի ստորացուցիչ զիջումների միջև։ Սա ընտրություն է հանրային համերաշխության և պառակտման, բարեկեցիկ կյանքի և խեղճության, արժանապատիվ պետության և նվաստացված երկրի միջև։ Պետական համակարգի սիրելի աշխատողներ, դիմում եմ ձեզ առանձնահատուկ հարգանքով։ Դուք պետական համակարգի հենասյուններն եք։ Դուք տարիներ շարունակ ծառայել եք պետությանը, ոչ թե որևէ կուսակցության կամ որևէ ղեկավարի։ Մի տրվեք Նիկոլ Փաշինյանի, ձեր նախարարների, մարզպետների և տարբեր մակարդակների ղեկավարների շանտաժին ու սպառնալիքներին։ Ընդդիմության հաղթանակի դեպքում պետական համակարգի ոչ մի բարեխիղճ աշխատող չի ազատվելու աշխատանքից քաղաքական հայացքներ ունենալու համար։ Դուք չեք կորցնելու ձեր աշխատավարձերը, չեք կորցնելու ձեր սոցիալական երաշխիքները, չեք կորցնելու ձեր պարգևավճարները։ ԲՀԿ-ն դեմ չէ պարգևավճարներին, մենք դեմ ենք, որ դրանք վերածվեն քաղաքական կոռուպցիայի գործիքի։ Մենք դեմ ենք, որ պարգևավճարները բաժանվեն քաղաքական հավատարմության, անձնական կապերի կամ վերադասին հաճոյանալու սկզբունքներով։ Մեր իշխանության գալու դեպքում պարգևավճարները տրվելու են օրենքով, հստակ չափանիշներով և արդարության սկզբունքով։ Այնպես չի լինելու, որ Փաշինյանի մերձավոր նախարարները ստանան միլիոնավոր դրամների պարգևավճարներ, իսկ համակարգի նվիրյալ մասնագետները նվաստացուցիչ գումարներ։ Փաշինյանի ստեղծած համակարգում պարգևավճարը դարձել է քաղաքական ենթարկեցման միջոց։ Դա քաղաքական կոռուպցիայի դրսևորում է։ Սիրելի հայրենակիցներ, այս քարոզարշավի ընթացքում Գագիկ Ծառուկյանը հնչեցրել է ամենադիպուկ գնահատականը։ Էնքան ասեցիր խաղաղություն ենք բերել, վերջը բերեցիր տնտեսական պատերազմ Ռուսաստանի հետ, ասել է պարոն Ծառուկյանը։ Այս մի նախադասության մեջ ամփոփված է վերջին տարիների ողջ իրականությունը։ Փաշինյանը խոսում է խաղաղությունից, բայց իր քաղաքականության արդյունքում Հայաստանը կորցրել է ռազմավարական գործընկերների վստահությունը, հայտնվել է տնտեսական և քաղաքական անորոշության մեջ։ Նրա այսպես կոչված եվրոպական քաղաքականությունը պատրանք է, խաբեություն, ավանտյուրա է։ Խաբեություն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Հենց Եվրոպայի պաշտոնյաներն են բաց և հրապարակային հայտարարում, որ Եվրամիության օրակարգում Հայաստանի անդամակցության հարց չկա։ Սակայն Փաշինյանը շարունակում է հասարակությանը վաճառել կեղծ հույսեր։ Իրականում նա Հայաստանը տանում է վտանգավոր մեկուսացման ճանապարհով։ Նրա քաղաքականության հետևանքով մեր երկիրը կարող է հայտնվել թուրք-ադրբեջանական ակցիայի մեջ պետականության կորստի վտանգի հեռանկարով։ Սիրելի գյուղացիներ, դուք առաջիններից եք զգում այս քաղաքականության հետևանքները։ Ձեր քրտինքով ստեղծված բերքը այլևս չի հասնում ռուսական շուկա։ Արտահանման խնդիրներն օրեցօր խորանում են։ Եթե այս իշխանությունը վերարտադրվի, հազարավոր գյուղացիական տնտեսություններ կանգնելու են գոյատևման խնդրի առաջ։ Դուք արդեն տեսնում եք, թե ինչ է կատարվում. արտահանման խոչընդոտներ, աճող ծախսեր, նվազող եկամուտներ։ Մինչդեռ գյուղը Հայաստանի անվտանգության, տնտեսության և ինքնության կարևորագույն հենասյուներից մեկն է։ Մենք թույլ չենք տալու, որ գյուղացին դառնա այս քաղաքականության զոհը։ Սիրելի գործարարներ, արտադրողներ, արտահանողներ, այսօր դուք կանգնած եք անորոշության առաջ, արտահանման շուկաները վտանգված են, ներդրումային միջավայրը թուլանում է Փաշինյանի կողմից իրականացվող պետական ռեկետի հետևանքով։ Փոքր և միջին բիզնեսը գտնվում է ճնշման տակ։ Եթե այս քաղաքականությունը շարունակվի, աշխատատեղերի կրճատումը, գործազրկության աճը և սոցիալական խնդիրների խորացումը դառնալու են անխուսափելի։ ԲՀԿ-ն առաջարկում է բոլորովին այլ ճանապարհ. սեփականության իրավունքի պաշտպանություն, բիզնեսի նկատմամբ քաղաքական ճնշումների բացառում, արտահանման շուկաների վերականգնում, ներդրումների խրախուսում, արդար մրցակցային պայմաններ։ Սիրելի իրավաբաններ, զինվորականներ, ազգային անվտանգության համակարգի ներկայացուցիչներ, դիմում եմ ձեզ որպես պետականության կրող մարդկանց։ Ձեր ճնշող մեծամասնությունը հայրենասեր և արժանապատիվ մարդիկ են։ Չկատարեք արդեն պարտված և հեռացող Փաշինյանի ապօրինի հրամանները։ Մի ծառայեք Փաշինյանի քաղաքական շահերին, ծառայեք օրենքին և Հայաստանի Հանրապետությանը։ Այսօր այն մարդը, ով Էրդողանի հետ լուսանկարվելու մեջ խնդիր չի տեսնում, ով Ալիևի պահանջները ներկայացնում է որպես խաղաղության օրակարգ, Հայաստանի հայրենասեր քաղաքացիներին անվանում է լրտեսներ, դավաճաններ և թշնամիներ։ Բայց դուք շատ լավ գիտեք, թե ովքեր են այս երկրի իրական հայրենասերները, դուք շատ լավ գիտեք, թե ովքեր են կրել պատերազմի, անվտանգության և պետականության պատասխանատվությունը։ Սիրելի հայրենակիցներ, Գագիկ Ծառուկյանի և ԲՀԿ-ի համար առաջնահերթություն է հանրային համերաշխությունը։ Մենք մերժում ենք ատելության քաղաքականությունը, մենք մերժում ենք հասարակությանը սևերի և սպիտակների բաժանելու քաղաքականությունը, մենք մերժում ենք ներքին թշնամիներ որոնելու քաղաքականությունը։ Մի երկու խոսքով ուզում եմ դիմել անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Հունիսի 7-ը շանս է առաջին հերթին քեզ համար, Նիկոլ։ Շանս կազմակերպելու նորմալ ընտրություններ, շանս ընդունելու ժողովրդի կամքը, շանս հեռանալու առանց ցնցումների։ Դու բոլորից լավ գիտես իրականությունը։ Դու գիտես, որ հասարակության վստահությունը կորցրել ես։ Դու գիտես, որ մարդկանց մեծամասնությունը այլևս չի հավատում քո սուտ խոստումներին։ Դու գիտես, որ քո քաղաքականությունը երկիրը տարել է փակուղի։ Հետևաբար, մի կանգնիր ժողովրդի ճանապարհին, մի կանգնիր փոփոխությունների ճանապարհին, հեռացիր խաղաղ։ Սիրելի հայրենակիցներ, հայկական զարթոնքը սկսվել է, այն այլևս հնարավոր չէ կանգնեցնել։ Փոփոխությունների պահանջը հասել է յուրաքանչյուրի տուն, յուրաքանչյուր գործ, յուրաքանչյուր գյուղ և քաղաք։ Հետևաբար, հունիսի 7-ին, հունիսի 7-ին, Համար 7-ին, համար 7-ին, համար 7-ին, բոլորս վանկարկում ենք միասին. Ծառուկյան! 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 Ես ձեզ տեսնելով արդեն համոզվեցի, որ մենք հաղթել ենք։